Բարև ձեզ, ամենք պլյուսի հարցազրույցի հյուրը այսօր Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանն է։ Բարև ձեզ, պարոն Աշոտյան, շնորհակալություն մեր հավերը ընդունելու համար։ Պարոն Աշոտյան, մեր այս զրույցը երբ տեսագրվում է, դրանից հետո անմիջապես կամ ավելի ուշ երկու շատ կարևոր որոշումներ հավանաբար կկայացվեն, մեկը Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Տարոկյանին կալանավորելու չկալանավորելու հարցն է, մյուսն էլ սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնում Երվանդ Խունդրկարյանին ընտրել չընտրելու հարցն է, ափսոս որ մենք ավելի վաղ ենք զրուցում։ Այնուամենայնիվ Գագիկ Ծառուկյանին կալանավորելու հավանականությունը որքան է գնահատում։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Այդ երկու պրոցեսներն էլ ի թիվս այլ գործընթացների Հայաստանի պետականության ամոթն են եւ խորը եւ համապարփակ հիվանդության մասին են խոսում այս իշխանությունների։ Եթե սկսենք Գագիկ Ծառուկյանի նկատմամբ քրեական հետապնդումից, ապա ակնհայտ է մեզ համար, եւ մենք ասել ենք դրա մասին դեռ ամենասկզբից պրոցեսի, որ սա ընդգծված քաղաքական բաղադրիչով գործ է, որի նպատակն է լրացնել այն քաղաքական ուժերին, ղեկավարներին, գործիչներին, որոնք համարձակվում են մատնանշել, ոչ միայն մատնանշել Նիկոլ Փաշինյանի սխալները, այլ արդեն այլևս արդեն խոսել իշխանապողության անհրաժեշտության մասին։ Ծառուկյանի հետ կապված գործով մենք խոսել ենք ոչ միայն երկրի ներսում, այլ նաև երկրից դուրս։ Սահմանադրական դատարանը, այսինքն միջազգային կառույցներին, հա, նկատի, ի՞նչ եք ասել, որ քաղաքական է։ Հիշում եք այդ գործընթացները, եղան քաղաքական հայտարարություններ Հայաստանում ներքաղաքական իրավիճակի հետ կապված, որոնց հիմքում ընկած է եղել նաև այո Գագիկ Ծառուկյանի նկատմամբ։ Պարոն Աշոտյան, մի տեսակ ինձ մոտ այլ ազգացողություններ կան, 2015 թվականի նույն գործընթացը գրեթե դուք եք, իհարկե դատական ձեր զգացողությունները առնվազն մի քանի ամիս ուշացած, այն որովհետև այո, այդ զգացողությունները կարող էին տեղի տալ, երբ որ նոր էր սկսվել Գագիկ Ծառուկյանի նկատմամբ պրոցեսը եւ մենք նոր սկսել ենք մեր քաղաքական գնահատականները տալ։ Այս ընթացքում իշխանական քարոշչամեքենան փորձեց հակադրել Բասերժի վախտ լավ էր, հա, այս թեման, ինչը տոտալ դատարկություն է իր մեջ պարունակում, բացի էմոցիոնալ նմանությունից որևէ այլ նմանություն չի կարող լինել։ Մենք երբեք մեզ թույլ չենք տվել մտնել անձնական տիրույթ, ընտանիք։ Այն ժամանակ ասում էին երեխաներին են իրավապահները տարել, Ծառուկյանն ինքը հայտարարեց, որ 6-700 հոգու գիշերը տարան։ Զուգարների մասին չի խոսում անգամ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, որով շատ պարզ ու մարդկային լեզվով բացատրում է, որ անգամ այն ժամանակ, հա, այդքան Նիկոլ Փաշինյանի կոմից քննադատված ժամանակ կատվածում նման անբարոյական, նման լայնածավալ պետական ռեպրեսիվ ապարատի նման գործադրում չի եղել, եւ այդ բոլոր նմանություններ փնտրելու գործընթացները ինձ համար վիրավորական են։ Այո, եղել են էմոցիաների պորտքում բոլոր կողմերից։ Բարգավաճ Հայաստանի հետ մեր ջրերը միշտ չի որ միասին է հոսել։ Մենք ունենք եւ համագործակցության շրջաններ, կոալիցիոն եւ քաղաքական մրցակցության, իսկ երբեմն նաեւ ախոյանության շրջաններ, բայց երբեք այդ շրջաններում որևէ մի կողմից, այդ թվում մեր կողմից, նախ եւ առաջ մեր կողմից, որ մենք ենք իշխանությունը, երբեք թույլ չենք տվել հատել կարմիր գծեր։ Այս իշխանությունը թողած գործն են շարունակում, բարոյական։ Չեմ կարծում, մենք իսկ թողած գործ։ Դուք այնուամենայնիվ փոխհամաձայնության եկաք եւ կանգնեցվեց հետապնդումը։ Նիկոլ Փաշինյանը, եթե սառը քաղաքական վերլուծություն անենք, բազմաթիվ փաստերով պետք է պարտական լիներ Գագիկ Ծառուկյանին իր առաջադրումով վարչապետի պաշտոնում, իր ընտանեկան, այսպես ասած, միջոցառումներին մասնակցելու հրավերով, երբ որ Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը տժում էին Մելաձեի տակ, օրինակ Գագիկ Ծառուկյանի դստեր հարսանեկին, օրինակ, հա, երբ որ իր ընտանիքի անդամները գեղեցիկ լուսանկարներ էին հրապարակում Ծառուկյանին պատկանող ռեստորանների ինչ-որ կոնկրետ վայրերից, պարզ է, չէ՞, անկախ նաև սիրում ենք Նիկոլին, չենք սիրում Ծառուկյանին, ոնց ենք վերաբերում, մենք ենթադրվում է, որ բանականությունը չի կորցրել հայ ազգը։ Ծառուկյանը լավն էր միջև այն պահը Նիկոլի համար, երբ որ սկսեց պահանջել կառավարության հաղորդումը։ Մեր նախ մենք գնացինք։ Հետո Ծառուկյանի մոտ, երբ որ պաշտպանում էր Նիկոլ Փաշինյանին հեղափոխության շրջանում, տպավորություն կար, որ նա փորձում է ժողովրդական լեզվով ասած մուր հանել ձեզանից, եւ այդ 15 թվականի այդ ամբողջ իրա։ Բացարձակ այդպիսի տպավորություն չկա, մենք անգամ
եթե պետք է անպայման հիշեցնեմ, 17 թվականին Գագիկ Ծառուկյանը վերադարձավ քաղաքականություն, ղեկավարեց կրկին իր կուսակցությունը, մտավ ազգային ժողով որպես երկրորդ քաղաքականություն։ Դեռ դուրը փակել էր քաղաքականության։ Այստեղ, այսինքն դա այդ էտապը արդեն անցել է։ Զուգահեռներ մեզ հետ չտանեք, Նիկոլի եւ մեր միջև սարեր ձորեր են, սրանք այս իշխանությունները։ Սրբապիղծ, սրբություններ չունեցող մարդիկ են, եւ քանի որ իրենք սրբություններ չունեն, նրանք սիրում են քանդել այլոց սրբությունները։ Եվ այստեղ է էգզիստենցիալ բարոյագիտական տարբերությունը։ Այնուամենայնիվ կկալանավորեն, թե չէ ձեզ։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանը ինքը իրեն գցել է մի իրավիճակի մեջ, որը շախմատային լեզվով կոչվում է ցուկցվանք, հա, ցանկացած քայլ իր համար վատ է։ Կալանավորի Ծառուկյանին վատ է, որովհետև ես կարծում եմ, որ Ծառուկյանի հնարավոր կալանավորումը էլ ավելի է բորբոքելու, մոբիլիզացնելու առնվազն ԲՀԿ համակիրներին եւ անդամներին, այլ չասեմ, որ շատ բացասական մեսիջը լինելու եվրոպական միջազգային քաղաքական ընտանիքներին շարժանակին։ Չկալանավորելու դեպքում ստացվելու է, որ Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ ամպագորգոր խոսում է, բայց ոչինչ անել չի կարող, որովհետև չունի քաղաքական արիություն եւ խիզախություն դա անել։ Պարոն Աշոտյան, Նիկոլ Փաշինյանը երկու դեպքում էլ պարտված է, որովհետև այն ստոր գործելաոճը, որ կիրառել է քաղաքական անդիմախոսների նկատմամբ, մեզանից սկսած, եթե Ծառուկյանին հետապնդում են վերջի մի քանի ամիսը, մեզ հետապնդում են վերջի 2.5 տարին։ Մենք գիտենք ինչ է ընդունակ Նիկոլ Փաշինյանը, մենք գիտենք ինչպես են կարվում գործերը, մենք գիտենք ինչպես է Նիկոլ Փաշինյանը պետական ռեպրեսիվ ճնշիչ ապարատով փորձում լրացնել, բերանները փակել իրեն քննադատող յուրաքանչյուրին, եւ նա սարսափում է այն մտքից, որ հանրապետությունում կան բազմաթիվ գործիչներ, այլևս բազմաթիվ նախկինում սակավաթիվ հիմնականում մենք ու որոշ հանրային նախաձեռնություններ, որոնք իրենից չեն վախենում։ Չեն վախենում, այն բայց նախորդից դրել է, որ իրենից վախենում։ Անդրսենյան հեքիաթն է։ Թակավորը ինքը ասում է, ես Թակավորը մեջ է։ Պարոն Աշոտյան, ինքը ասում է եւ դուք էլ եք ընդունել, որ նա ունի լեգիտիմության բավականին բարձր մակարդակ եւ դրա համար որևէ մեկից վախենալու դժվար չունի։ Հազարներողություն, լեգիտիմությունը կոնկրետ չափվում է տվյալ ընտրությունների արդյունքով, եթե այդպես ենք չափում, այդ ընտրությունների արդյունքով այո, նա իշխող ուժ է, այդ ընտրությունները մենք եւ այն պահին եւ հիմա ավելի փաստարկված ասում ենք, որ չեն եղել Հայաստանի Հանրապետության լավագույն ընտրությունները, այդ ընտրություններին հանրապետականից գողացվել առնվազն 50-ից 60 հազար ձայն։ Այդ դեպքում ինչի գործընթաց չսկսեցինք։ Մնացած մարսը, այն ժամանակ գործընթաց չսկսեցինք շատ պարզ պատճառով, որովհետև մենք ունենք տեղեկություններ, որոնք ապացուցել չեն կարող։ Այսօր արդեն ունենք ապացուցողական բազա։ Դուք ասում եք, կարո՞ղ եք տվյալ հրապարակել հիմա, որպես ապացուցող։ Վարան Բաղդասարյանը վերջերս իր տված հարցազրույցում կոնկրետ նաև դրվագներ նկարագրեց։ Ես որպես կենտրոն Երևանի վարչական շրջաններում առաջադրված տեխնացոն նույնպես այդպիսի դրվագներ կարող եմ հրապարակել, եւ ամբողջ puzzle-ը, թե ՀՀԿ-ին խորհրդարան չթողնել օպերացիան ոնց է իրականացվել, կամաց-կամաց հավաքվում է, եւ ես ձեզ հավաստիացնում եմ, որ իշխանապահության շատ մոտ ժամանակահատվածում կամ անմիջապես գալիք իշխանապահությունից հետո 18 թվականի խորհրդարանական ընտրությունների միֆը ջաղջախվելու է։ Չափազանցացնում եք, պարոն Աշոտյան։ Ես գուցե ես չափազանցացնում եմ էմոցիոնալ գնահատականների մեջ, բայց ոչ փաստական։ Հատկապես հաշվի առեք, որ Ադրբեջանի նախագահի հարցազրույցում տրված ինֆորմացիաները կապված նրա հետ, որ Նիկոլ Փաշինյանը իրեն խնդրել է, որպեսզի նա չկարակի եւ Դուշանբեում եկել են համաձայնության։ Դուք այդպես հավատո՞ւմ եք Ադրբեջանի նախագահին։ Ես չեմ հավատո՞ւմ Ադրբեջանի նախագահին երբեք։ Բայց ես չեմ հավատում Հայաստանի վարչապետին։ Ճիշտ գիտեք, ես չեմ հավատում Ադրբեջանին։ Բայց ինչ եք ցիտում այդ դեպքում։ Ես պահանջում եմ այս իշխանությունը։ Գուցե նա խափել է կամ ինչու՞ չեք ասում, որ նա խափել է, որպեսզի։ Ես հիմա կասեմ ինչ։ Ես չեմ նեղվում։ Բայց ես զարմանում եմ, որ դուք հավատում եք։ Գնալեք։ Դերամասին, մենք դերամասին, որ Դուշանբեում եղել է ստոր գործարք Հայաստանի բանակցային դիրքերի հաշվին, որով Նիկոլ Փաշինյանը փորձել է ամրապնդել իր ներքաղաքական դիրքերը, սղացնելով քաղաքապետարանի ընտրությունները եւ ազգային ժողովի արտահերտ ընտրությունները, ասել ենք վաղուց, երևի արդեն 1.5 տարի է, դժվար չի գտնել Google-ում բոլոր այն հարցազրույցները օրինակին, որտեղ այդ մեղադրանքները կան։ Ալիևը խոսեց,
մենք ալևին չենք հավատում, մենք չենք հավատում նաև Նիկոլ Փաշինյանին, հատկապես երբ որ Նիկոլ Փաշինյանը չի էլ հերքում, ես պահանջում եմ Նիկոլ Փաշինյանից, եթե նա իրոք քաղաքական պետական գործիչը, մենք չենք ուզում ու չենք հավատում ալևին, հերքի տղա, որ ես ունեմ խորը կասկած ու ցավ, որ Նիկոլ Փաշինյանը չի հերքում այս տեղեկությունները կամ ապա տեղեկատվությունը, որովհետև վստահ է, որ որ պատասխանի ձեզ, որ Նիկոլ Փաշինյանի վրա կան կոմպրոմատներ, քանի դեռ հայկական գործող իշխանությունները չեն փակելու Ալիևների եւ Հաքինազների բերանը, փաստարկված ու ազնիվ խոսքով ուղված սեփական ժողովրդին, այդքան ժամանակ այդ կասկածները ոչ մի խորանալու են։ Պարոն Աշոտյան, որքան է խելամիտ Հայաստանի իշխանությունները, ով է լինի, դուք լինեք, Նիկոլ Փաշինյանը, Ռոբերտ Քոչարյանը, թե ով, Հաքինազին ու Ալիևին անընդհատ հերք են, ճիշտ է դա քաղաքականությունը։ Անընդհատ հերքել բացարձակ պետք չի։ Հատկապես որ նրանք շատ հաճախ, շատ սուտ տեղեկություններ են հրապարակում, քիչեք վերջերս Լավրովի Ադրբեջանը կատարված հարցը շատ ավելի լուրջ է, քան պարզապես Նիկոլ Փաշինյանի համապատասխան կետը փրկելու ջանքերը այդ ադրբեջանցիներին եք հավատում։ Չէ, չենք հավատում ադրբեջանց։ Ուր էիք դուք, երբ որ մենք այդ ադրբեջանցիներին դիվանագիտական ճակատում սատկացնում էինք բոլոր Եվրոպե, բոլոր ուղղություններով, քարոշչականից միջև խորհրդարանական։ Ուր էիք դուք, ջայլներ։ Հիմա քարոշչական պատերազմում Հայաստանը պարտվում է, եւ բացարձակ կարիքը չկա, որ Նիկոլը պարբերաբար անձամբ հերքի Հաքինազին։ Դրա համար պետք էր ունենալ քարոշչական թիմ, պոակ, որը հիմա ոչ թե իմ ու ձեր հարցազրույցի տակ ջղայնիկներ կշարի ու քֆուրներ կգրի, այդ քֆուրները իրանց ու իրանց ընտանիքներին թոկապնեն, այլ քարոշչական թիմ, որ կզբաղվեր այս ժամանակ այդ նույն պոակը շատ ավելի լավ էր աշխատում, շատ ավելի լավ էր աշխատում, ադրբեջանցիների եւ թուրքերի պորտը մշտապես տեղադրվում էր, իսկ հիմա Նիկոլ Փաշինյանը կրում է անձնական պատասխանատվություն հերքելու համար Ալիևի հարցազրույցի այն հատվածը, որը վերաբերում է Դուշանբեում իր եւ Ալիևի հանցավոր հնարավոր պայմանավորվածություններին, եւ անձնական պատասխանատվություն է կրում հերքելու համար երեկվա այդ ադրբեջանական խայտառակված ռեսուրսի այնուհանդերձ տպագրված ինֆորմացիան, հրապարակված, ինձ պետք չի Արսեն Խարությանի հերքում, Արսեն Խարությանը կարող է դերակատար լինել, կարող է չլինել, ինձ պետք է հերքում վարչապետի կողմից, արդյոք նա բանակցել է Ալիևի հետ հայ ժողովրդի մեջքի հետևում, ինձ պետք է հերքում Նիկոլ Փաշինյանի կողմից, առավելևս կներեք, եթե Ալիևը ստում է, եթե ադրբեջանցիք ստում են, ինչը ես ուզում եմ, որ այդպես լինի, որ իրանք այո սուտ դուրս գան, թող հելնի եւ պորտները դնի տեղը, ուրիշ անգամ լեզուն այսենց երկարացնում է ու ամեն ամբաղ զամբաղ ուղությամբ գործադրում, այ հիմա վայրն է, տեղն է, ժամն է, Նիկոլ, հանի այդ քո լեզուն ու դիր այդ պորտը տեղը, որպեսզի մենք էլ հասկանանք, որ գոնե այս հարցում դու մեզ չես խափում։ Ձեր դեպքում էլ կհիշեք, Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Սամվել Բաբայանը հայտարարեց, որ ինքը տիրապետում է Սամվել Բաբայանը, որ դուք բանակցել եք 5 շրջանները հետ վերադարձնելու։ Ձեզ համար զարմանալի չի, որ Սամվել Բաբայանը տիրապետում է ինչ-որ փաստաթղթերի անվտանգության խորհրդի քարտուղար։ Անվտանգության խորհրդի քարտուղար Հայաստանում չկա, իսկ արտգործնախարար Հայաստանում չկա, Արցախին է նա, խոսք Արցախին է վերաբերում, Արցախի տարածքներին է վերաբերում, անվտանգության խորհրդի քարտուղար ունի ինչ-որ էքսկլյուզիվ փաստաթղթեր, խաշած հավի ծիծաղն է գալիս, ուրիշ բան, որ Սամվել Բաբայանը գուցե կամ կարդացել է այն ինչ-որ կարգավորման մասը եւ չի հասկացել, սա ամենա հավանական վերսիաններից մեկն է, մյուս հավանական վերսիան նա է, որ Սամվել Բաբայանը կարդացել է, լավ է հասկացել է, իսկ հիմա Հայաստանում որոշ քաղաքական շրջանակների համար ստեղծելով պարարտող մանիպուլացնում է, սուտ է խոսում։ Պարոն Աշոտյան, հոկտեմբերի 8-ին Սամվել Բաբայանը լավ կլինի մտածի իր այն հարտարությունների մասին ու չչարաշայի մեր պետականասիրությունը ու պետականամետությունը այն հայտարարությունների մասին, որ նա հետևողական արել է սնելով ադրբեջանական քարոշչամեքենան դատարկ ու հիմար արտահայտություններով, օրինակ այն արտահայտություններով, հիմա չեմ ասի, ողքի լսեցնեմ, որ հետո իրանք խուճապահար փորձում էին մաքրել բոլոր կայքերից, երբ որ հայկական կայքերը սկսեցին գրել, թե ինչեր է խոսել պարոն Բաբայանը հանրային սեկտորի հետ հանդիպման ժամանակ, ինչ վնասակար հայտարարություններ է արել հայկական դիրքերի մասին բանակցային,
Պարոն Աշոտյան, հոկտեմբերի 8-ին հայտնի եռյակը Բարգավաճ Հայաստան, Դաշնակցություն և Հայրենի կուսակցությունները հանրահավաք են հրավիրել, դուք մասնակցելու եք։ Կուսակցության տեսակետը դեռևս ձևավորված չէ, հանրահավաքի մասին բնականաբար տեղեկություններ ունենք, կուսակցությունում դեռևս հարցը չենք քննարկել, որոշում չունենք, հնարավոր մասնակցության և մասնակցության դեպքում հնարավոր մասնակցային ձևաչափի մասին։ Առասարակ ողջունում ենք ցանկացած առողջ նախաձեռնություն ընդդիմադիր դաշտում, որի օրակարգը համահունչ կլինի Հայաստանի Հանրապետական կուսակցության օրակարգին, իսկ մեր օրակարգը շատ կարճ բանաձևվել է մի քանի անգամ երկու հիմնական դրույթներով. Հայաստան առանց Նիկոլի, ինչը նշանակում է Նիկոլ Փաշինյանը հայտարարեց հրաժարական հարտակոսով, նորից ոչ որ համընկնում են։ Եվ Հայաստան Նիկոլից հետո։ Կարծեք թե համընկնում են։ Կատապավորություն, որ այո, որոշակի հարցերում որոշ հարցերում մենք ունենք համընկնումներ, չունենալով դեռևս դետալային քննարկում այս իսկ ինչի՞ չեք փորձում։ Ինչի՞ տեսեք, տարբեր խմբավորումներ կուսակցություններ քննարկում են, բայց հանրապետական կուսակցությունը կարծեք թե դուրս է մղվել այդ ամենից և միայնակ է մնացել։ Հանրապետական կուսակցությունը միայնակ գնացել է ընտրությունների, թե դարը անցյալ է պաշտոնական տվյալներով հավաքել է Հայաստանում 4-րդ ձայները, շատ ավելի շատ ձայներ պաշտոնական, քան այսօր ընդդիմադիր դաշտում դիրքավորվող որոշումը։ Չոր ձայները, որոնք 5%-ին չհասան։ Այո, բայց պաշտոնականով, անգամ պաշտոնականով 4-րդն են, անգամ պաշտոնականով, իսկ դրա մասին արդեն խոսեցինք։ Հանրապետական կուսակցությունը ինքնաբավ քաղաքական ուժ է, որը պատրաստ է համագործակցության եզրեր գտնել, մշակել ցանկացած առողջ քաղաքական։ Բայց կարծեք թե ձեզ հետ չեն ցանկանում, հա՞, համագործակցել, պարոն Աշոտյան։ Ձեզ պետք է այդպեսի տպավորություն։ Չէ, օրինակ, երբ նման հարցեր էին հնչում, մի մտածեք, Նայրա Զոհրաբյանը, հիշում եք, ասաց, որ մենք բոլորի հետ կհամագործակցենք, բացի մոտավորապես այսպես, բլինդիզից ցածր վարկանիշ ունեցող կուսակցությունների հետ։ Անիմաստ է։ Եվ ձեր հետ մինչև հիմա չեն քննարկել։ Այս պրիմիտիվ հնարքները սատանի մայլենք հանդրբազություն պետք չի անել։ Ես նարք չեմ անում։ Խոսքը գնում է իշխանական քարոշչամ, խնդրում եմ իմ դիտարկ Պարոն Աշոտյան, դուք արտահայտում եք որոշակի կարծիքներ եւ ես ուզում եմ այդ կարծիքներին հակառակ։ Նայրա Զորաբյանի իշխանական։ Նայրա Զորաբյանին եւ ինձ կռվացնել պետք չի։ Իզուր են այդ ճանկերը։ Նայրա Զորաբյանի վերջի արձազրույցները։ Կարծիքը, այո, ձեր մասին հայտնի է։ Նո ժամանակին բոլորս իրար տարբեր բաներ ասել ենք։ Նույն Նիկոլ Փաշինյանն է տարբեր մարդկանց տարբեր բաներ ասել։ Մենք անցալում ենք թողել բոլոր այն տարաձայնությունները, որոնք կարող են վնաս բերել Հայաստանի ավելի լավ ապագա, ինչպես երյակն է ասում, նոր որակի իշխանություն ունենալու գործին։ Անիմաստ է փորփրել ու փորձել կռվաստել մեզ Ռոբերտ Քոչարյանի հետ, մեզ ԲՀԿ-ի հետ, մեզ Եսին Վանեցյանի հետ, մեզ Դաշնակցյանի հետ։ Հանրապետական կուսակցություն ինքնաբավ քաղաքական միավոր լինելով միաժամանակ պատրաստ է համագործակցության եզրեր, օրակարգ մշակել, ստեղծել, կիսելով ընդհանրական մտածումներ Հայաստանի ապագայի վերաբերյալ։ Ռոբերտ Քոչարյանի հետ էլ կարծեք, թե ձեր հարաբերությունները չեն վերականգնվում։ Մեր հարաբերությունները բոլորի հետ փայլուն են։ Ոնց կարծեք, թե նեղացվածություն կա Ռոբերտ Քոչարյանի հետ։ Ոչ մի կարծեք, թե մտածում է, որ դուք ճիշտ չվարվեցիք, միգուցե իշխանությունը նման հեշտ թողնելով կամ միգուցե նորից իրեն իշխանության չբերելով նման տպավորություն կա։ Ես որ հետևում եմ շատ հին դիմադիր դաշտում կան մատեր ու մատանիներ, կարիքը չկա մտնել մատերի ու մատանիների արանքում, անավանդ եթե ոչ ոք Նիկոլ Փաշինյանին այդ արանքը չի հրավիրել։ Պարոն Աշոտյան, մատու մատանի չի, Հայաստանի ներքաղաքական իրավիճակն է, գործիչներն եւ ես պարտավոր եմ մտնել այդ արանքում եւ հարցեր հնչեցնել։ Բարի Արմինե, ես դեզանից կրկին ներողություն եմ խնդրում, եթե իմ պատասխանների մեջ դուք կարծում եք, որ հասցեատերը դուք եք, դուք հասցեատերը չեք։ Դուք իշխանական քարոշչական շրջանակներից եկող մեսիջների այս դեպքում, հա, պարբերաբար բարձրաձայնողն եք, ինչի համար ես շնորհակալ եմ, որովհետեւ որպեսզի գոլ խփել, պետք է փոխանցում ստանալ։ Ես դիտարկում եմ մեր հարցազրույցը համագործակցության համատեքստը։ Գագիկ Ծառուկյանին առաջադրված մեղադրանքներից մեկը 2017 թվականի խորհրդարանական ընտրություններին լայնամասշտաբ ընտրակերտիկներ բաժանելն էր, իսկ դա հավանաբար ձեր իշխանության կողմից, իրավապահ մարմինների կողմից չէր կարող դուրս աչքից վրեպել։ Չունեք մեղքի զգացողություն կամ ինչպես թույլ տվեք ցի կամ գուցե դուք էլ եք կրկնօրինակում, որ նման լայնամասշտաբ Գագիկ Ծառուկյանի նկատմամբ հարուցված գործը նորից կրկնեմ, հստակ քաղաքական տարեր պարունակող գործընթաց է, որի նպատակն է ոչ թե արդարության վերականգնումը, որովհետև Նիկոլ Փաշինյանը, եթե իր հրճակած արդարության
հավատարիմ զինվորը լիներ, ապա Ծառուկյանի հետ, ինչ-որ ասում եք ինֆորմացիան էր, չէր ստորագրի հուշագիր, չէր մնա ԲՀԿ-ի հույսին առաջադրվելու ժամանակ, մարզպետներ և նախարներ չէր նշանակի, ընտանեկան միջոցառումներին չէր գնա, այնքան ակնհայտ է սա, ես դնում եմ մի կողմ 17 թվականի հետ կապված փաստական նյութեր կան թե չկան Ծառուկյանին վերաբերում, սա այնքան երկրորդական է, նա գործի մանրամասն, որ դուք որ ես չեմ տիրապետում, եկեք երկարաժամկետ կանխատեսումներ չանեմ, պարզ է, չէ, բոլորի համար պարզ է, կապ նորից կրկնեմ, սիրում ենք Նիկոլին, չենք սիրում, Ծառուկյանին քաղաքական գործին չընդունում ենք, չենք ընդունում, դնում ենք մի կողմ, փաստ է, ամեն ինչ լավ էր Ծառուկյանի հետ, Նիկոլ Փաշինյանի համար, միջև Ծառուկյանը չպահանջեց Նիկոլի, այդ թվում Նիկոլի հրաժարականը, երբ որ խոսեց։ Իշխանությունները հակառակն են ասում, միջև Ծառուկյանը չիմացավ, որ իր նկատմամբ, իմացավ, որ քրեական գործեր կան բազմաթիվ և նա որոշեց պահանջի իշխանությունները մեսիջն, ինչպես դուք եք նորացում։ Իմ քաղաքական ինքնասիրությունից ցածր է անդրադառնալ իշխանական, եթե խոսքը գնում է պատգամավորական ինչ-որ կարծիքների, անգամ այդ 80-քանիսը իրար հետ երբ որ կարծիք հայտնեն, իմ համար մասնագիտական քաղաքական առումով վիրավորանք է, որ ես պետք է հակադարձեմ հանրությանը միջև այսօր անհայտ դեմքերին կամ մարդկանց, որոնք քաղաքականությունից հասկանում են ավելի քիչ, քան այն խոսափողը, որ ազգային ժողովում տեղադրված է ամբիոնին ու շատ ավելի խելոք ճառեր է լսել ժամանակին։ Այդ խոսափողի IQ-ն ավելի բարձր է, քան իշխանական ֆրակցիայի պատգամավորների 90%։ Պարոն Աշոտյան, իսկ սահմանադրական դատարանում տեղի ունեցող իրադարձությունը շատ լավ բաղադրիչ հիշեցրեցիք, մենք Ունդկարյանը կընտրվի ձեր կարծիքով, թե կարող է ձայները առաջին փուլում, այսպես ասած, վեցի չհասնեն։ Ամբողջ գործընթացը ի սկզբանե ՍԴ-ի վրա հարցակումների հակասահմանադրական էր, քաղաքական էր, քաղաքական հետապնդում էր ՍԴ-ի նախորդ կազմի և ՍԴ-ի նախագահի Հրայր Թոմասյանի նկատմամբ, ակնհայտ, շատ ենք դրա մասին խոսել, եթե ամեն ինչ ի սկզբանե հակասահմանադրական է, հիմա երկրորդական եմ համարում քննարկելու։ Ինչու՞ Խունդկարյանը ձեզ համար ՍԴ-ի նախագահի պաշտոն։ Հիմա անիմաստ եմ համարում քննարկել ՎԱԴ թատրոնի դեպքում, չորրորդ ակտում դուրս եկած հիմնական դերասանուհու մակիաժը լավն էր, թե չէ։ Անիմաստ է դա քննարկել։ Ի սկզբանե բեմադրությունը բալագան է, այս բեմադրությունը իր քաղաքական ու իրավական գնահատականները դեռ ստանալու է։ Հայաստան այն եզակի երկրներից էր, որը օգտվեց կորոնավիրուսի ճգնաժամից և իշխանությունները սահմանադրական բռնաբարում իրականացրեցին, կներեք այս բառի համար։ Մենք երևի եզակի երկրներից ենք Եվրոպայի խորհրդի տարածքում, որը սահմանադրություն փոխեց պանդեմիայի ժամանակ։ Մեկ էլ Ռուսաստանն է արել, բայց Ռուսաստանում արել են հանրաքվեով, ոչ թե ստեղի նման, հա, երկու օրվա մեջ, երեք օր աշխատանքային օրվա մեջ բրթելով այդ փաթեթը, մեկ էլ Հունգարիան է արել, թե Ռուսաստանը, թե Հունգարիան։ Դա ամբողջ աշխարհը չէր անել։ Չէ, թե ով ուներ իր առաջ նման նպատակ, նրանք արեցին, եւ ոչ թե հատուկ։ Թե Ռուսաստանը, թե Հունգարիան հայտնվեցին եվրոպական քննադատության կիզակետում, այդ պատճառով Հայաստանի հերթը կգա շուտով, Հայաստանի իշխանությունների հերթը կգա։ Նորից ասեմ, իշխանություններն էլ ձեզ հակադարձում են, որ Հրայր Թոմասյանը խախտումներով է ընտրվել սահմանադրական նշանակվել դատարանի պաշտոնում, ինչպես նաև ազատեք ինձ այս սահմանադրության կարգավորումներից դուրս է նրա պաշտոնավարումը եւս մի 20 տարի։ Արգելի ուսուցիչներ, հասկանալու համար այս հարցի պատասխանը թերթեք 3-4 ամսվա առաջվա մեր ելույթները, ես չեմ կարող մեր հարցազրույցները վերացնել։ Դրանք արդիական են, պարոն Աշոտյան, այդ հարցադրումները արդիական են։ Ոչ, դա արդիական չի, որտեղ այդ ժամանակ իշխանությունների պորտը տեղը դրվել է, ապացուցվել է, որ իրանք սուտ են ասում։ Չեք, չեմ կարող հարցազրույցը վերացնել Վայնայի միրի ու ամեն անգամ խոսելուց մեջ բերել նախկինում արած բոլոր մեր հայտարարությունները։ Տես, ի՞նչ հարցազրույց է, այսպես անենք։ Լավ, պարոն Աշոտյան, հղումը կդնեք դուք հարցազրույցի ներքևում։ Իսկ դուք, պարոն Աշոտյան, ի՞նչ եք փորձում անել, բայց այն, որ իշխանություններին քննադատում եք, ձեր վարկանիշը ավելի բարձրացնելու համար կամ առաջկա ընտրություններին ավելի լավ դիրքեր ունենալու համար։ Կուսակցությունը շատ արդյունք։ Իվերջո որքան մնաց ձեր կուսակցությունում մարդիկ, ասում են դուրս եկան, մտնողներ կան։ Կուսակցությունը անցավ, վաղուց անցավ իր ամենադժվար փուլը, անկման, այսպես ասած, կուսակցական գործունեության անկման կիզակետը մենք անցել ենք և հիմա ակնհայտ վերելքի մեջ ենք։ Կուսակցությունը ակտիվ աշխատում է Հայաստանի ներսում իր կառույցների
վերակառուցման Գիտեք հիմա որքան 150,000 ունենք, չէ, 100,000 80,000 40,000 Թվերը բարբերաբար թարմացվում են Մոտավորապես 100,000-ից քիչ, բայց ոչ այնքան քիչ, ոչ այնքան քիչ Բավականին լքել են Ինչպես Բավականին լքել են Բնական չէ 18 թվականի ապրիլի տոտալ ատելության քարոզարշավից հետո ես մենք հերո եմ այն մտածում դեռ միգուցե այնքան էլ կուսակցական գաղափարախոսությամբ տոգորված չէին այդ անդամները դե տեսեք դուք եք ձեր կոլեկտիվից ամենքսի կոլեկտիվի հետ աշխատած երկու լրագրող նախկին կամ աշխատակից ունենք հիմա խմբակցությունում իմ քայլի հիմա ինչ իրենց մեղադրենք որ իրենք ձեզ լքել են պարոն Աշոտյան քանքը շարունակվում է եւ այս տեսակետից ես համար պարզ է ինչպես իշխան յուրաքանչյուր իշխանական կուսակցում ցանկացած երկրում երբ որ իշխանությունն է գալիս կուսակցությունը հայտնվում են մարդիկ ովքեր այս կամ այն պատճառով չկիսել չլինելով քաղաքական այդ տեսակետից դառնում են կուսակցության անդամ այդ պատճառները վարչարարական են բյուրոկրատական են կարիերիստական են շահա դիտական են все побежали и я побежал այն հա այդ տեսակետից այսինքն ակնհայտ է որ այս դինամիկան պետք է լինի բայց պետք է ձեզ ասեմ որ միայն 3 ինձ թույլ չեն տալ են մարդիկ ու հիմա աունները չեմ տալի միայն 3 Instagram-ով եւ Facebook-ով եւ mail-ով ես ստացել եմ անձնական խնդրանք հայտ, որ գան կուսակցություն իմ կաբինետում գրեն իրենց կուսակցության անդամության դիմումը, տարբեր տարինականում երիտասարդներ 4-5 հայտ եմ երեք ստացել, ցանկություն է, բանարսան ուզում ենք հանրապետական դառնալ, խնդրում ենք ձեզ կուսակցությունում ժամ ասեք, գան ձեր կաբինետում ենք ուզում գրել ու ձեր ներկայությամբ։ Ու այդպես շահունակվում է, տեսակ որ միայն վերջին մի ամսվա մեջ 100-ից ավել երիտասարդներ երկու փոլով անդամակցեցին կուսակցության ուտեն շահունակվելու է։ Մենք խնդիր չունենք այսօր արեստական ուրջեսնելու մեր թվականակը, բայց մենք շնորհակալ ենք յուրաքանչյուր այն մարդուն, ով որոշում է կայացնում մտնել կուսակցություն եւ մենք շնորհակալ ենք նաեւ բոլոր այն հանրապետականներին, որոնք երկարատև դադարից կամ ու կացից հետո որոշել են վերաակտիվանալ։ Տղեք, մենք պայեցինք դիրքերը միջև դուք մտածում էիք լինել մեզ հետ միասին թե չէ լավ է որ որոշել եք վերադառնալ կուսակցությունը իր երկրորդ շնչառությունը ստանալու է վերադառնալ համաներում եք հայտարարում դաշնակցության նման կուսակցական կուսակցություններին մենք չունենք նման մեխանիզմ չէ դաշնակցությունը իր կուսակցական կուլտուրան ունի մենք մեր բայց կուսակցությունը առ այսօր Հայաստանի ամենամիջազգայնացված քաղաքական ուժն է որի միջազգայնացումը օգտագործվել է հոգուտ Հայաստանի ազգային ու պետական շահերի անգամ Տավուշյան բախումների ժամանակ մեր կուսակցությունը Եվրոպայից բերեց ավելի լավ հայտարարություն քաղաքական քան այս ամբողջ խորհրդանական դիվանագիտությունը իրար հետ միասին վերցրած։ Պարոն Աշոտյան, միգուցե դուք հարկ չհամարեք, այսպես ասած, պատասխանել, բայց ձեր կուսակցության նախկին անդամի վերջերս արած մի հայտարարություն, ասեմ, լեռնիկ կարող եք շարունակել։ Ալեքսանյանի հանրապետական կուսակցությունը չի կարող ընդդիմադիր դառնալ այս կազմով, նա շանս կունենա, երբ ներկուսակցական կյանքը փոխի եւ լուրջ փոփոխությունների գնա եւ այլն։ Ես շատ եմ հետաքրքրված մեր գործող կուսակցականների կարծիքով, կարծիքներով, որպեսզի մեկնաբանեմ նախկին հանրապետականների ելույթները։ Եվ մի հարց էլ, միգուցե դուք նորից շատ հին եւ ոչ արդիական կհամարեք, բայց քան դեռ այդ հարցը պատասխան չի ստացել, դա տրվելու է ձեզ։ Ի վերջո, երբ է Սերժ Սարգսյանը ասելու այն հարցի պատասխանը, թե ինքը սխալ էր, Նիկոլը ճիշտ էր։ Բացահայտեք միգուցե հասկանանք, ինչում դուք սխալվեցիք։ Սերժ Սարգսյանը այդպես չի ասել, ինչպես դուք ասացիք, Սերժ Սարգսյանը ասել է Նիկոլը ճիշտ էր, ես սխալվեցի, տարբերություն։ Սերժ Սարգսյանը ֆիլոլոգ է, բանասեր է։ Դուք լավ գիտեք, որպես հումանիտար մասնագետ, բարերի նկատմամբ ինչ կարևոր սրտատրոպ վերաբերմունք ունեն բանասերները, մասնագետ բարերը իմաստ ունեն, հատկապես մասնագետների աչքերով ամեն հոմանիս չէ որ նույն միտքը։ Բայց քաղաքականության մեջ էլ սպասում եք բացահայտվի դա։ Վերադառնանք բուն հարցին, շնորհակալ եմ հարցի համար։ Նախագահ Սերժ Սարգսյանը արդեն իր հանրային քաղաքականության վերադարձի մասին փաստացի արձանագրեց եւ ազդարարեց իր առաջին ասուլիսով։ Գիտեք, որ նախագահը խոստացել է համապարփակ մեկնաբանություններով, բացատրություններով, վերլուծություններով հանդես գալ թեմա առ թեմա, որտեղ իրականում շատ են կուտակված հարցերը, եւ իր ասուլիսներից մեկը մոտակա այդ շարքի մեջ բնականաբար կնվիրվի
ներքաղաքական զարգացումներին 18 թվականին, այո, միանշանակ, պարզապես ֆիքսենք, որ տեսեք, հաջորդ տասուլիսը նախագահ դեռևս մեկ ամիս առաջ խոստացել է տալ Արցախյան բանակցությունների թեմայով, ինչպես տեսնում ենք, այդ թեման ոչ միայն մշտապես արդիական է, այլ հիմա շատ հարցերին չպատասխանում ինքը։ Ինքը ասում է, ինքը ցանկանում է եւ շատ հարցերին ասում է, չեմ։ Սերսաքսյանը ապրիլյան պատերազմի մասին հրավիրեց ասոլիս, տևեց 3 ժամ, պատասխանեց բոլոր հարցերին, որոնք վերաբերում են ապրիլյան պատերազմին։ Մյուս ասոլիսի ժամանակ Սերսաքսյանը կպատասխանի բոլոր հարցերին, որոնք կվերաբերեն Արցախի խնդրին եւ բանակցությունին։ Հաջորդ ասոլիսի ժամանակ Սերսաքսյանը կպատասխանի բոլոր հարցերին, որոնք կպատասխանեն հաջորդ թեմային։ Տեսեք, դուք գիտեմ ընթերցասեր եք, գրքասեր եք, գրքամոլ եք անգամ կարող եմ ասել։ Դուք գիրքը որ վերցնում եք, վերջից եք կարդում, տեսնեք ոնց է պրծնում, չէ։ Երբեմն համբերությունս չի հերիքում, այո, եւ փորձում եմ առաջ, ինչպես ասած, սպոյլ եք անում, կամ կինոյի վերջն եք նայում, կամ գրքի վերջը։ Հետո իհարկե մանդրամասը նայելով կարդալով, շարքով, դրամաբանությամբ Սերսաքսյանի նախագահի վարչապետի հրաժարականի տեքստի մեջ կար նաեւ դրամաբանություն մեր երկրին, հա, ցանկությունը։ Այո, դեռևս 2.5 տարի առաջ հնչեցրած այդ միտքը գնալով ցավոք սրտի ավելի արդիական է դառնում դրամաբանություն մեր երկրին։ Այո, որ Նիկոլը ճիշտ էր, ինքը սխալ է։ Շնորհակալություն, Սանոֆիցան։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ զրուցում էինք հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանի հետ։